Մատ կազմից հետո եթեղա փոխանք Գյումրի, ծանր էր, աշխատանք չկար, հնարավորություն չկար։ Դիմելով առաքելություն Հայաստան կազմակերպությանը, որտեղ ծանոթացել եմ Այդայի հետ, խնդրելով աջակցին աշխատանքով, Այդան հայտը տվել զբաղվածության կենտրոն, մի քանի օր հետո ինձ պատասխան եկա, որ հացի գործարաններից ինչ-որ մեկում Գյումրի քաղաքում կա իմ մասնագիտությամբ աշխատանք։ Բացի աշխատանքի օգնությունից, առաքելություն Հայաստան կազմակերպությունը օգնել է ամեն ինչով, երեխաների շորերով, մեծերի հագուստներով, սպասքով, գումարով և հոգեբանական աջակցությամբ, որը զբաղվել է երեխաների հետ, նաև մի տեղ իմ հետ էլ զբաղվել հոգեբան Անայտը։